Բարև ձեզ, մեդիա կենտրոնին այսօր հյուրընկալել է Գորիսի մամուլի ակումբը, մեր մարզային այցելության, առաջին այցելության կարող եմ ասել այս երկրորդ ծրագրի շրջանակներում առաջին այցելության թեման զբաղվածության խնդիրներն են Սյունիքի մարզում և մասնավորապես Գորիսում։ Այսօր մեր սրահում, Գորիսի մամուլի ակումբի սրահում հյուրընկալել ենք Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության գործակալության պետ Արտակ Մանգասարյանին, մեր քննարկմանը մասնակցելու են նաև Գորիսում գործընկերություն և համագործակցություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Արամ Մուսախանյանը և Նունե Աղաթելյանը կանանց զարգացման ռեսուրս կենտրոնի ներկայացուցիչ։ Նա խնդրենք պարոն Մանգասարյանին ներկայացնի մարզում զբաղվածության և գործազրկության խնդիրները ինչպիսին են։ Արդյոք, եթե զուգահեռներ անցկացնենք մյուս մարզերի հետ, այստեղ վիճակը ավելի բարվոք է, ավելի վատ է, որ տեղում է, եթե այսպես համառոտ ասենք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն 2014 թվականի սեպտեմբեր, եթե կարդամ ուղղակի, հա, 2014 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ աշխատանք փնտրողների թիվը Սյունիքի մարզում կազմում է շուրջ 4600 մարդ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 6.5%-ով, նախորդ տարի 4900 մարդ էր, իսկ տարեսկզբի նկատմամբ նվազել է 2.2%-ով, 4700 մարդ։ Գործազուրկների թվականակը կազմում է աշխատանք փնտրողների 97.5%-ը կամ 4500 մարդ։ Այս ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատել է 9.8%-ով կամ 4100 մարդով, իսկ տարեսկզբի նկատմամբ աճել է 12.5%-ով, 4000 մարդ։ Շարունակում է բարձր մնալ գործազուրկ կանանց թիվը, որը կազմում է գործազուրկների ընդհանուր թվի 71.5%-ը կամ 3200 մարդ։ Գործազուրկի կարգավիճակ ունեցողների 17.5%-ը կամ 803 հոգի գյուղաբնակներ են։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության տվյալների, Սյունիքի մարզի գործազրկության մակարդակը 12 թվականի նկատմամբ նվազել 2.9%-ով և այն 2013 թվականին կազմել է 12.2%-ով, այն հանրապետական միջին ցածր է 4.2%-ով։ Գործազրկների թվականակում մեծ թիվ են կազմում տնտեսագետները, մանկավարժները, ճարտարագետները, բուժքույրերը, հաշվապահները և այլն։ Շարունակում է պահանջարկ ունեցող մասնագետների շրջանամասնագիտություններով շրջանավարտների մուտքը աշխատաշուկա։ Ըստ կրթական ցենզի հետ բուհական և վարձակույն կրթություն ունեցող գործազրկների թիվը կազմում է գործազրկների թվի 12.1%-ը, թերի բարձրագույն և միջին մասնագիտական կրթություն ունեցողները 26.1%-ը, նախնական մասնագիտական արհեստագործական կրթություն ունեցողները 8.8%, ընդհանուր միջնակարգ կրթություն ունեցողները 47.7% են, հիմնական ընդհանուր, հատուկ ընդհանուր տարական կրթություն ունեցողները 5.3%։ Ընդհանուր պատկերը այդպիսին է Սյունիքի մարզում, ասա որ Սյունիքի մարզը վիճակագրությունից տեսակ, որ էապես տարբերություն չկա, այդ մի քանի տոկոս տարբերությունները տարբեր մարզերում դիտվում են, ասեմ, որ մեծ բարձր գործազրկություն ունեցող մարզերի թվին չի կազմում Սյունիքի մարզը։ Ձեր ներկայացրած տվյալներից հայտնի դարձավ, որ գործազրկության տոկոս, ինչ որոշակի զգալի տոկոս է կազմում, հատկապես բարձրագույն և մասնագիտական կրթություն ունեցող անձանց շրջանակում։ Այսինքն այսօր երիտասարդները բարձրագույն մասնագիտական, բարձրագույն կամ մասնագիտական կրթություն են ստանում ու հետո մարզում, ես չեմ ասում արդեն Երևանում նույնպես կարծում եմ այդ խնդիրը կա, մարզում իրենք չեն կարողանում աշխատանք գտնել, և այսօր մեր սրահում կան նաև այդպիսի երիտասարդներ, ովքեր ունեն մասնագիտական, բարձրագույն կրթություն, բայց գործազուրկ են, զբաղվածության խնդիրը փորձենք խնդրեն թող ներկայացնեն նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները Գորիսում, խնդրեմ գուցե ձեզանից սկսենք։ Ես ներկայացնում եմ կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամը։ Հիմնադրամի աշխատանքը կանանց ձեռքի աշխատանքների ակումբի հետ է։ Մենք արդեն բավականին երկար ճանապարհ ենք անցել, 6 տարի արդեն աշխատում է հիմնադրամը, սակայն 4 տարի զբաղվում ենք ձեռքի աշխատանքներով։ Ինձ մոտ գրանցված կա նաև 42-ին
potențial վճարունակ, այսինքն նրանք potențial աշխատողներ են, ամեն օր ինձ մոտ հաճախում են կոնսուլտացիոն դասերի, մասնակցում են մեր հանդիպումներին, հիմնականում կանայք տնայնագործ կանայք են և մեծ մասը գործազուրկներ են. Եթե ավելին ասեմ, 92-ին ինձ մոտ արդեն գրանցված է, սակայն այդ տարբերությունը, որ ասում եմ, կանայք են, ովքեր դեռ արհեստավարժ չեն, գալիս են, ասենք, հայտարարություններ մեկը մյուսին ասելով, հաճախում են մեզ մոտ, տեղանքի պայմաններին են ծանոթանում, ընդհանուր ասենք, ինչով ենք մենք զբաղվում, ինչով կարող ենք իրենց օգնել, և ասեմ ձեզ ավելին, որ միջին ստատիստիկան, վիճակագրությունը ցույց է տալիս, որ կանայք վաստակում են մեզ մոտ 60,000 դրամ և ավելին. Նրանք պարբերաբար շատ եք հան տղամարդիկ են վաստակում այդ ստատիստիկան ներկայացնելու նպատակն է։ Գիտեք ինչ ստատիստիկան այն առումով եմ ասում, որ եթե միջին աշխատավարձը Հայաստանի Հանրապետություն համարվում է 45, չգիտեմ, ես ասեք մաս նվազագույնը կներենք, ես մասնագետում, բայց ամեն դեպքում իրենք վաստակում են 45-ից ավելին, այսինքն այդ վիճակագրությամբ եմ ասում, բայց դա բացառություն կարող եմ ասել այն առումով, որ կան կա, որ վաստակում է 100,000 եւ ավելին, նայած գործարքային է ինչպես է աշխատում, տարվա այդ ամսվա կտրվածքով, չգիտեմ, երկու ամսվա ընթացքով ինչպեսի աշխատանք են ներկայացնում, ինչպեսի պատվերներ ենք մենք ստանում, և գոհ են կանայք, ամեն օր մեզ դիմում են, ես ձեզ ասեմ, քանի որ ասեք Գորիսը փոքր քաղաք է, նրանք մեզ մոտ գալիս են մեկը մյուսին լսելով, չգիտեմ, իրենց հարևաններից, ընկերներից, բարեկամներից գալիս են և մեզ դիմում են, ունեք աշխատանք, ինչ աշխատանքներ ունեք, հիմնականում ջահել աղջիկներն են մեզ մոտ հաճախում, ովքեր… մեկ իրենց աշխատանքով ես ուզում եմ դա այո միանգամից առաջադրանք այդ զբաղացության խնդիրը հիմնական մասին մենք կարողանում ենք դրական պատասխան տալ քանի որ դրանք բոլորն էլ մեր կանայք ու աղջիկները շատ շնորհքով աղջիկներ են իսկ մեր աշխատանքը հիմնականում հելունագործություն է ես ասեմ իմ փորձով ես զբաղվում եմ հիմնականում հելունագործության դասընթացներով ասենք իմ կանայք ու աղջիկները զբաղվում են հելունագործությամբ բայց այս տարի մենք ունենք նաև մեծ պրոյեկտ որտեղ նախատեսված է նաև կարպետագործությունն ու բրդի լվացման արտադրամասի տեղադրումը որտեղ մենք նույնպես կունենանք 40-ից ավելի կանանց աշխատատեղ այսինքն պարոն Մանգասարյան ուզում եմ հարցը նաև փոխանցել ձեզ վերջերս կատարված փոփոխության արդյունքում երբ որոշվեց որ գործազուրկներին ոչ թե նպաստ պետք է տալ այլ նրանց հնարավորություն որպիսի մասնագիտություն սովորեն այս հասարակական կազմակերպությունը այդ գործառույթն է իր վրա վերցրել այո կարող ենք այդպես ասել եւ հիմա ինչ փուլում է արդյոք մարդկանց գործազուրկ անձանց հնարավորություն տրվում է նոր մասնագիտություն սովորել և հետո նաև լուծել աշխատանքի տեղավորման հարցը։ Իսկապես կանանց ռեսուրսների զարգացման ռեսուրսների կենտրոնը նաև մասնակցել է մեր տոնավաճառնի, ես տեսել եմ այնտեղ գրանցված կանանց կատարած աշխատանքը ու շատ գեղեցիկ գործեր են ու ասեմ, որ կանանց զարգացման ռեսուրս կենտրոններ կարծես թե կան Հայաստանի գրեթե ողջ տարածքում ու ինքը շատ լուրջ առաքելություն է վերցրել իր վրա։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, այո, գործազրկության նպաստի վերանալուց հետո աշխատաշիր զբաղվածության պետական ծրագրեր որդեգրեցին նոր ակտիվ զբաղվածության ակտիվ քաղաքականություն, որի նոր ծրագրերից մեկն է նաև ձեռնարկատիրական գործունեության աջակցման ծրագիրներ, որի շրջանակներում անմրցունակները, անմրցունակ անձի կարող են հաշվառվել զբաղվածության տարածքային կենտրոններում, նրանք համապատասխան, եթե ունենք կոնկրետ բիզնես առաջարկներ, նրանք անցնում են դասընթացներ ՓՄԶԶԱԿ-ում և լավագույն բիզնես առաջարկները գրանտի են արժանանում, դա 1 միլիոն դրամի սահմաններում է, բայց դա իր հետ ներկայացնում, իր հետ նաև պետք է մասնակցություն ունենան նաև շահառուն կոնկրետ, նույն չափաբաժնով մասնակցություն պետք է ունենան, դա ոչ միայն չափաբաժն, դա ոչ միայն գումարային տեսքով, այլ նաև կարող է նույն ներդրումների տեսքով լինի, աշխատանքի, աշխատավարձի տեսքով, անշար տարածքի վարձակալման
միջոցով, այնպես որ այդ մասով եւս ծրագիրը որդ է գրվել, որը կարծում իր արդյունք կտա, մանավանդ ձեր մասով դա բավականին արդյունավետ կլինի, ինչպես նաեւ ասեմ ձեզ, որ այս տարի արդեն մի քանի հազար մարդ ընդգրկված են մեր ակտիվ ծրագրերում, որոնք ստանալու են աշխատավարձեր նույն գյուղացիական աջակցության ծրագրով. Այս տարի արդեն 1800 պայմանագիր կնքվել է, այդ պայմանագրերի մեջ ներառվում են նաև ընտանիքի անդամները, այսինքն այն 11000 մարդիկ, ովքեր ստանում են գործազրկության նպաստ, հիմա դրանից ավելի մարդ այս տարի, եթե ոչ այս տարի, ապա մյուս տարի, արդեն 15 թվականին իրենք ընդգրկված կլինեն զբաղվածության պետական ծրագրերում, այսինքն ոչ միայն նստած, այսինքն տանը լինելով իրեն կարող են նպաստ ստանալ, այլ նաև ակտիվությամբ իրենց աշխատանքով կարող են որոշակի գումար վաստակել։ Այսինքն ինչպես գումար վաստակել, նա կրթություն կստանան, թե ինչ ճանապարհով։ Բոլոր զբաղվածության նախորդ ծրագրերը մնում են ուժի մեջ, դա մասնագիտական ուսուցումն է, երիտասարդների մասնագիտություն ունեցող աշխատանքային փորձ ունեցողների պրակտիկայի ծրագիրն է, աշխատավարձի մասնակի փոխհատուցումն է անմրցունակների համար, գործատուին միանվագ փոխհատուցումն է աշխատանքի տեղահանելու դեպքում, այդ բոլոր ծրագրերը մնում են ուժի մեջ, այսինքն նրանց նույնիսկ ծավալները կրկնապատկվել են, այն ծավալները, ինչ որ պետք է իրականացվի։ Բացի դրանից, այդ ծրագրի շրջանակներում ձեռնարկատիրական զարգացման ծրագրում իրենք նաև բիզնես դասընթացներ են անցնում, ինչպես ավելի խելացի կազմակերպված բիզնես սկսել կամ հարկային քաղաքականությանն են ծանոթանում, ընդհանուր ինչ պետք է պրակտիկ բիզնես սկսելու համար, դա այս ծրագրի կոմպոնենտն է, իսկ մասնագիտական ուսուցումը իր ծավալներով ծավալներից ավել շարունակում է դեռևս մնալ, այսինքն դուք վերապատրաստում ների մասով նաև կարող եք աջակցել զբաղվածության կենտրոնի հետ, այո, շատ ավելի լավ, այսինքն ծավալների խնդիր դուք չեք կարող ունենալ, ծավալների խնդիր արդեն զբաղվածության պապահովելն է միայն, այո, մենք հաստականների հետ դասընթացներ ենք ունեցել, հիմա էլ պատրաստում ենք հոկտեմբերին կունենանք 20 կարպետագործություն եւ 10 հակառակը, ուրեմն 10 թելմանելու գործիքներով ճախարակներ նոր եւ կարծում եմ զբոսաշրջության պոտենցիալ ունեցող մարզի համար դա կարևոր մասնագիտություններ են։ Շնորհակալություն պարոն Մուսախանյան, փաստորեն կա ներկայացված պատկերի ստացվում է, որ Սյունիքի մարզում զբաղվածության խնդիրը այդքան սուր չէ, այսինքն կարելի ասել, որ համեմատությամբ համեմատությամբ դուք ինչ կասեք։ Եվ հետո արդեն ձեր պատասխանից հետո լսենք այս մի քիչ տխրեցի, որ ասում եք համատության կարգով այդքան սուր չէ, բայց իմ տեսնելով, մարզում գտնվելով, բավականին սուր խնդիր է, ես կասեի, մեկ տարի է, ինչ մեր կազմակերպությունը, գործընկերություն և ուսուցում կազմակերպությունը համագործակցում է տարածքային կենտրոնի հետ, զբաղվածության տարածքային կենտրոնի հետ, մեր կազմակերպությունը ստեղծվել է 2000 թվականին, 10-14 տարի է մենք աշխատում ենք, բայց զբաղվածության խնդիրը, բացի նրանից, որ 15-ից 20 աշխատատեղեր ենք մենք ստեղծել այս ընթացքում, որպես այդպիսին մենք այդքան զբաղվածության խնդրով չենք զբաղվել, բայց այս մեկ տարում հասցրել ենք երկու ուղություններով արդեն աշխատել, հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի ու զբաղվածության խնդրի լուծման համագործակցելով Save the Children կազմակերպության հետ, մի ծրագիր ունենք, ես կարող եմ ծրագիրը, որ մենք արդեն պարոն Վարուժան Գալստյանի հետ բավական ակտիվ սկսել ենք համագործակցել, մենք դեռ միջնամասում ենք ծրագրի, և երկրորդ ծրագիրը World Vision կազմակերպության հետ ենք մենք համագործակցում, երիտասարդների զբաղվածության խնդիրն է։ Երկու խնդիրներն էլ բավական սուր են, այն իմաստով, որ մեկ-երկու, իհարկե մեր տարածքային զբաղվածության կենտրոնի աշխատակիցները, ես պիտի իմ շնորհակալությունը հայտնեմ հենց այստեղ է մեր պարոն Գալստյանը, պարոն Գալստյանի գլխավորության բոլոր աշխատակիցներին, որովհետև ծրագրի համագործակցության շրջանակներում բավականին ակտիվ ձևով և հնարավորության, իրենց հնարավորության սահմանների դեպքում իրազեկությունը ծրագրերի մասին, պետական ծրագրերի մասին և իրազեկությունը և հնարավորությունները կարողանում էին մատչելի ձևով ներկայացնել մեզ։ Ներեցեք պարոն Մուսախանյան, դուք սկսեցիք խնդիրների մասին խոսելով, խնդրում եմ անդրադարձեք այդ
թեմաներին, որովհետև շնորհակալությունները դուք հետո կհայտնեք։ Այո, ես սա ասում եմ, որ որպեսզի չստացվի այնպես, որ այս խնդիրները, որ ես նշելու եմ, այս բոլոր խնդիրները, ասենք, զբաղվածության տարածքային կենտրոնի աշխատակիցներից է գալիս կամ տարածքային կենտրոնից։ Խնդիրներից մենք մի 4-5 խնդիր ենք առանձնացրել։ Առաջին խնդիրը վերամասնագիտացման խնդիրն է։ Տեսեք, օրինակ, մենք հասարակական կազմակերպություն ենք, հասարակական կազմակերպություններում կան հաստիքներ, օրինակ PR, հասարակության հետ կապերի, համայնքային զարգացման մասնագետ, վերահսկման գնահատման մասնագետ, շահերի պաշտպանության մասնագետ, այսպիսի մասնագիտություններ մեր բուհերում կարծես թե չկա։ Եվ այսինքն այդ ծրագրերից, պետական ծրագրերից հասարակական կազմակերպությունները փաստորեն չեն կարողանում օգտվել, որովհետև իրենց անհրաժեշտ այդ մասնագիտությունների գծով չեն կարողանում վերապատրաստումներ իրականացնել։ Սա լուրջ խնդիր է։ Մյուս խնդիրը գործատուների վստահությունն է։ Իդեպ իրազեկությունը, գործատուները զբաղվածության, մենք օրինակ երիտասարդների հետ զբաղվածության խնդրի լուծման առումով որոշ գործատուների հետ, անոններ էստեղ պետք չեն, ընդհանուր առմամբ գործատուների հետ մենք շփվել ենք, եւ գործատուները, երբ մենք ծրագրի մասին հստակ ներկայացնում ենք, որ օրինակ այս փոխհատուցումներ կլինեն կամ դուք կարող եք օգտվել որպես գործատուներ այս ծրագրից, պետական ծրագրից, իրենք ոչ տեղեկացված են այդ ծրագրի մասին եւ ոչ էլ վստահում են։ Ում չեն վստահում։ Պետությանը, պատկերացրեք պետությանը, ասում են պետությունը չի կարող այդպիսի բան անել, ուրեմն այստեղ մի բան կա։ Իրենք վախվորած են, այո, ասում են, որն է իրենց շահը։ Իհարկե 5 տեսակի խնդիրներ, մյուսը լավ, այս մյուս խնդիրներին ես ընթացքում գուցե կանդրադառնամ։ Շնորհակալություն, կան հարցեր այսօր մեր հյուրերին ուղված, հատկապես պարոն Մանգասարյանին, երիտասարդներից ով կամ ես մի կարևոր խոսափողը, եթե կարելի է։ Առաջինը պարոն Մանգասարյան, դուք նշեցիք, որ Սյունիքում նկատում են գործազրկության թվի նվազում։ Արդյոք կա ուսումնասիրություն, ինչի հաշվին, որովհետև եթե չհաշվենք սպասարկման ոլորտը, կարծում եմ նոր արտադրական ձեռնարկություններ կամ որպես այդպիսիք չեն ստեղծվել։ Արդյոք ունեք ուսումնասիրություն, թե ինչի հաշվին է այդ նվազումը եղել։ Դա շատ պարզ է, դա զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառվածների մասին է խոսքը։ Քանի որ գիտեք, որ գործազրկության նպաստը որպես այդպեսին դուրս եկավ, արդեն գործազրկների մի մասը չի գալիս գրանցվելու զբաղվածության տարածքային կենտրոնում, եւ հետեւաբար այդ թիվը այդպես նվազում է։ Ամենագլխավոր խնդիրը դա է։ Իսկ կան արդեն մարդիկ, ովքեր զբաղված են դարձել ընթացքում, կան որ սեզոնային արտագնա աշխատանքի են մեկնում։ Պաճառները տարբեր են, այդպես խորքային ուսումնասիրության դրա մասով, այդ մասով կարծես թե չի արվել։ Երկրորդում ես նկատում եմ, որ վերջին տարիներին մասնավորապես նոր տեխնոլոգիաների զարգացման դուք կան և նաև գոյություն այդպիսի ձեռնարկություն ես նրա միստիկ երկարվարիացան և ներկայացուցիչ են այստեղ։ Վերջին տարիների մասնավորապես նոր տեխնոլոգիաների զարգացման միտում կա, կոնկրետ Գորիսում նաև այդպիսի մասնաճյուղ կա ինստիտուտ ընկերության, և կարծում եմ լավ կլիներ, որպեսի չգիտեմ ինչքանով հնարավոր առաջարկեմ թե հարց, որ արդյոք կա համագործակցություն, ուսումնասիրություն, թե ինչ կադրեր են պատրաստում բուհերում, որովհետև ես գրեթե ամեն շաբաթ տեսնում եմ այդ ընկերության հայտարարությունը, աշխատանքի հրավերքի հայտարարությունը, սկսած կրթաթոշակ տալուց, դասընթաց իրականացնելուց մինչև աշխատանքի տեղավորում։ Արդյոք ձեր նախարարություն կամ ձեր վարչությունը զբաղվում է նաև աշխատում է, համագործակցում է բուհերի հետ, որպեսզի իրենք ունենան նման այնպիսի պահանջարկ ունեցող բաժներ, որտեղ արդեն տասնյակ տարի է Գորիսի պետական համալսարանում պատրաստվում են ինժեներներ, տնտեսագետներ, որոնք այդպես էլ միայնույնը աշխատանք չեն գտնում։
Ասեմ ձեզ, որ իսկապես տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետների կարիք Հայաստանում իսկապես կա։ Մենք հանդիպում ենք ոլորտի ներկայացուցիչների հետ բարբերաբար ու այս պահիդրությամբ կարծես թե կա 2000 մոտավորապես 2500 ծրագրավորողի կամ ոլորտի մասնագետի կարիք։ Ասեմ, որ զբաղվածության պետական ծրագրով ամեն տարի ուսումնասիրությունների աշխատաշուկայի հետազոտություն է ուսումնասիրում, թափուր աշխատատեղերի ինչպիսի մասնագիտություններ են պետք, եւ այդ ուսումնասիրությունը ներկայացվում է կրթության գիտության նախարարության, նախարարություն, որի վրա ձևավորվում է պետ պատվերը։ Այ արդեն ուրիշ խնդիր է, դա արդեն սոցիալական նախարարության ոլորտից դուրս է, այլ բուհերի մասնագիտությունների վերափոխումները, որտեվ դա ինքը լուրջ խնդիրներ է իր հետ բերում, հենց այն մասնագետների խնդիր կա, ովքեր պետք է դասավանդեն, ձեռնարկների, ուղղությունների, չգիտեմ, ես որքանով որ գիտեմ, դա բավականին բարդ խնդիր է։ Ինչ խոսք, այսօր մեր երկրում երևի ամենակաղացող խնդիրներից մեկը դա մասնագիտական կողմնորոշման խնդիրն է։ Իսկապես բուհեր են ընդունվում եւ ավարտում այնպիսի մասնագիտություններով երիտասարդներ, որոնք այս գլխից արդեն դատապարտված են, համապատասխան աշխատանք չունենալու։ Ձեր հարցին եմ ուզում անդրադառնամ, իսկապես այդ խնդիրը կա մեր պրակտիկայի ծրագրի մասին է, չէ՞, խոսքը գնում, որ չեք կարողամ, այո։ Այսօր հետ սովետական միության փլուզումից հետո մենք եւ մերպես բազմաթիվ հետ խորհրդային երկրներ իրոք ժառանգեցին գործազրկության բարձր մակարդակ, որովհետեւ այնպիսի ուղղություններ, որոնք ներդրված էին Հայաստանում կամ ճյուղային արդյունաբերության հետ կապված, այսօր պահանջարկ չունեն։ Այսինքն բազմաթիվ մարդիկ, ովքեր ունեին սովետական խորհրդային դեկուզ լավ կրթություն, այսօր այդ մասնագիտությունները պահանջարկ չունեն։ Ցավոք, մեր վերամասնագիտացման ծրագրերով այդպիսի լրիվ վերամասնագիտացում դա իրականացնել հնարավոր չի, դա կարճաժամկետ ծրագրեր են, 3 կամ առավելագույնս 3 ամսվա ծրագրեր, որի ընթացքում որքան հնարավոր է մարդիկ կարող են փոխել իրենց գործունեության ոլորտը, բայց վերամասնագիտանալ, այսինքն մենք տնտեսագետին ծրագրավորող հաստատ չեն կարող սարքել, կամ լեզվի իմացություն 3 ամսում մենք դժվար թե կարողանանք, կամ բժիշկներին վերափոխենք, այսինքն նորմալ։ Մենք իրականացնում ենք այն ծրագրեր, որը հնարավոր է իրականացնել 3 ամսյա կարճաժամկետ ուսուցումների արդյունքում։ Բայց ասեմ, որ նախնական մենք պայմանավորվածություն ենք ելի ՏՏ ոլորտի կառույցների հետ, որ այս տարի պետք է ուսուցումներ կազմ, մասնագիտական ուսուցումներ կազմակերպենք այդ ուղղությամբ, նաև կարող է նաև Digitech-ին մասնակցենք, ամեն տարի մենք մասնակցում ենք այդ տոնավաճառն եւ համապատասխան կադրեր ենք հավաքագրում ՏՏ ոլորտի համար։ Այնպես որ կարծում եմ ժամանակի ընթացքում այդ խնդիրները կլուծվի, իսկ ամենակարևոր խնդիրներից մեկը դա է, այո, ճիշտ մասնագիտություններով բուհական կրթություն է, ոչ միայն բուհական կրթություն, այսօր բուհական կրթությամբ այնքան կադրեր կա պատրաստած, որ կարծում եմ չեմ անում, հազարներով ավարտող տնտեսագետները կամ իրավաբանները, իրենք պետք է իմանան, որ իրենք արդեն շատ դժվար, իրենք արդեն շատ անմրցունակ են աշխատաշուկայում։ Պարոն Մանգասարյան, այո, բայց միևնույն է, իրավաբանների պահանջարկ կա, համոդայիկ մասնագիտություններ են, այո, բժշկի այդքան բժշկական ուղղությամբ բուհեր ունենք, բայց միևնույն է, մարզերում բժշկի պահանջարկ կա, այո, այսօր շատ սուր խնդիր է մարզերում բժիշկների եւ ուսուցիչների խնդիրը, որի համար մենք հատուկ այս տարի մեր այլվայր աշխատանքի գործողման ծրագիրը բարելավվել ենք, երկարացվել է եւ ժամկետը ծրագրի, որ եւ նաեւ արդեն նաեւ փոխհատուցում ենք վճարում, մենք նաեւ իրենց ստացած աշխատավարձին հավելումներ ենք մենք վճարում, որպեսի խրախուսենք բժիշկների շարժը դեպի մարզային կենտրոններ, որտեղ մենք անցած տարի 2 մարզի կտրվածքով ուսումնասիրություններ իրականացեցինք բժիշկների եւ ուսուցիչների մասով, եւ ստացվեց, որ 2 փորձնական մարզերում ամենտեղ առնվազն 20-25 միայն բժշկի տեղ կար, թափուր աշխատատեղ կար, նաև ուսուցիչների, դրանք հիմնական մոտալ լեզուներով ուսուցիչների գերմաներեն, ֆրանսերեն մարսերում, այնպես որ օգտվելով լսարանը կոչեմ անում բոլորին գրանցվել զբաղվածության տարածքային կենտրոններում, եթե ուզում են իրենց մասնագիտությունը օգտագործել իրենց բնակավայրից գոնե 30 կիլոմետր այն կողմ, կարող են գրանցվել տարածքային կենտրոններին ու կստանան համապատասխան առաջարկներ ուսուցիչները եւ բժիշկները գոնե։ Գորիսի այս սրահում նստած են մասնագիտություն ունեցող անձիկ, ովքեր աշխատանք չունեն։ Խնդրեմ, դուք հարց չունեք, ձեր հարցը ուղեք պարոն Մանգասարյան, եթե չեմ սխալվում, այստեղ իրավաբան կար,
դուք ո՞ն է պատճառը, որ իրավաբանը այսօր չի կարողանում աշխատանք գտնել։ Չէ, քաղցարայության ոլորտում դա առավելագույնը 66 տարին է, որը 1 տարի երկարացնել հնարավոր է, բայց դա շատ հազվագյուտ դեպքերում է լինում։ Քաղցարայության ոլորտում այդ խնդիրը չկա։ Մասնավոր ոլորտում դա գործատուի խնդիրն է, գործատուի, այո, գործատուի կամքն է, դա նաև այդ մարդու աշխատելու իրավունքն է։ Չնայած կարծում եմ արդեն բոլորը ձգտում են ավելի երիտասարդ նոր կադրերի, երիտասարդների մոտ երևի թե ավելի պոտենցիալ կա, ավելի ձգտում կա, ավելի սովորելու մեծ ցանկություն կա, կարծում եմ այդ տենդենսը կա։ Բայց գործազրկությունը միայն տարեցների մոտ չէ, կամ երիտասարդների մոտ չէ, երկու սերնդի ներկայացուցիչների ճանաչում են այդ գործազրկությունը կա։ Խնդրեմ ձեր հարցը։ Ես արտել եմ մոտավորների ֆակուլտետը ու գրանցված եմ զբաղվածության կենտրոնում, սակայն պահանջարկ չկա, դիմել եմ բազմաթիվ դպրոցներ, սակայն աշխատատեղեր չկան։ Դուք նոր նշեցիք, որ պահանջվում են թեկուս անգլերենի և գերմաներենի իմացությամբ ուսուցիչներ, սակայն 4 ամիս է ինչ աշխատանք են փնտրում, սակայն առանց արդյունք։ Դուք պատրաստ եք գնալ, ասենք, Թալին կամ Ստեփանավան կամ Տաշիր աշխատելու, խոսքը դրա մասին էր։ Հա, ոչ բնակավայրը, այլ վայրն է, ես նշեցի։ Օրինակ, ասեմ ձեզ մի օրինակ բերեմ, թարմ օրինակ։ Մեր ծրագրով մի բժիշկ տեղափոխվեց Արագածոտնի մարզ աշխատելու և նա հիմա հիվանդանոցի փոխտնօրենն է, մասնակետ։ Կամ բազմաթիվ դեպքեր գնում են, ամուսնանում են, ստացվում են լավ ընտանիք, երիտասարդների համար կարծում եմ, այո, ստեղ խնդիրն այն է, մենք դեպի Երևան չենք տանում այլ վայր ծրագրով, այո, դա Երևանը բեռնաթափելու խնդիր ունի նաև, մնացած ցանկացած տեղեր կարծում եմ, որտեղ կան աշխատատեղեր, կարող ենք այդ ծրագիրը իրականացնել։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Այո, ինչու՞ չէ, մարզի գյուղերում, եթե լինում են այդպիսի տեղեր, հեռավոր գյուղերում, այդպես կարևոր խնդիրը 30 կիլոմետր հիմնական բնակավայրից հեռու լինի։ Չէ, այստեղ կա խոսափողը, շնորհակալ։ Ուրեմն մնացած խնդիրները ես ավելի ճիշտ հարցեր էին պարոն Մանգասարյանին ուղված, դրա համար ուզում եմ էլի այդ հարցերի մի հարցին արդեն պատասխանեց, էլի կապված գյուղական համայնքների հետ, պետական ծրագրերից անտեղյակ են երիտասարդները և բնակչությունը, լուրջ խնդիր է, որտեվ երբ որ մենք շփվում ենք, տեղեկացված չեն, էլ չեմ ասում, որ գրանցված չեն զբաղվածության կենտրոններում, և շատ քիչ է, կա հավաստի նաև պարոն Գալստյանը, զբաղվածության կենտրոններում գրանցված գործազուրկների թիվը տարբեր սոցիալական խմբերի, այդում նաև մենք հաշմանդամություն ունեցող անձանց այս ծրագրի շրջանակներում էլի շատ հաշմանդամություն ունեցող անձին գրանցված չէին, աշխատանք չունեին և գրանցված չեն։ Ես կխնդրեմ դուք, հա, այս իրազեկման առումով, ինչու եմ սա ես այս հարցը բարձրացնում, որովհետև այստեղ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ են, իրենք ունեն իրենց շահառուները, և մենք այս համագործակցության շրջանակում կարող ենք նաև այդ բացը լրացնել։ Ճիշտ է, մենք մեր ծրագրի, փոքրիկ ծրագրերի շրջանակներում իրազեկում ենք համայնքը, մարզի տարբեր գյուղական համայնքի բնակչությանը, բայց մենք կարող ենք ավելի ուժեղացնել մեր համագործակցությունը և այդ իրազեկումը ավելի բարձր աշճանի հասցնել։ Իսկապես, նախկինում հողի սեփականաշնորհված օգտվածները, այսինքն գյուղացիները, ովքեր օգտվել էին հողի սեփականաշնորհից, համարվում են զբաղված, այսինքն ունեն հող, պետք է իրենք հողի վրա աշխատեն, դրանից ստանան եկամուտ, և դա համարվում էր զբաղվածություն։ Այժմ մեր նոր քաղաքականությունը հնարավորություն է տվել նաև այդ մարդկանց ընդգրկվել զբաղվածության պետական ծրագրում, նույն սեզոնային զբաղվածության ծրագրին, գյուղացիական աջակցության միջոցով ծրագրին, արդեն հնարավորություն է տալիս ընդգրկվել բոլոր գյուղացիական տնտեսությունները, ինչպես նաև հենց նույն ձեռնարկատիրության աջակցման ծրագրում նույնպես կարող են ընդգրկվել։ Ասեմ, որ շուտով նաև համաշխարհային բանկով նոր նույն ձեռնարկատիրական գործունեության զարգացման ծրագիր է ներդրելու, որը
ունենելի հատուկ ուղղությունը դրա սահմանամերձ եւ բարձր լեռնային շրջանների երիտասարդներն են։ Այսինքն արդեն պետությունը նաեւ մեր զբաղվածության ծրագրերով ներխուժում է նաեւ գյուղական համայնքներ։ Դա մեկ։ Երկրորդը, եթե այդքանով այս պահին այսքանն է ծրագրերի մասով, իսկ մյուսը, այսինքն տեղեկատվության պակաս, այո, այդ խնդիրն ունենք։ Մեր ծրագրերը նոր են, տեղեկատվության տարածումն էլ բավականին բարդ process է։ Մենք մեր հնարավորություններով, մեր միջոցներով, նախարարության միջոցներով, պետական միջոցներով, որքան հնարավոր է փորձում ենք դա լուսաբանել, բայց դա բավարար չի, այսինքն բավարար չի նրանով, որքանով որ մենք լուսաբանում ենք, բայց որքանով են ուզում լսել դա, ասենք հենց գյուղական համայնքներում, որքանով հնարավորությունն են լսելու դա։ Այստեղ արդեն ձեր մեծ գործ ունեն անելու լրատվության միջոցները եւ հասարակական սեկտորը, կարծում եմ։ Այսինքն պետական եւ հասարակական հատվածի համագործակցության անհրաժեշտություն կա նաեւ։ Կարծեմ զբաղվածության ոչ մի հասարակական կազմակերպություն կամ լրատվամիջոց չի կարող ասել, որ զբաղվածության տարածքային կենտրոնները կամ գործակալությունը չի համագործակցել կամ պասիվ է եղել կամ ջմամ, որքան հնարավոր մենք օգտվել ենք այդ հնարավորությունից, որ գործընկերային հարաբերությունների միջոցով, որքան հնարավոր է տեղեկատվություն ենք տարածել, նույն մամուլի ասուլիսներին պարբերաբար մասնակցել ենք, որքան հնարավոր է դա փորձում ենք անել, բայց դա նախ ինքը թանկաճյուկ է տեղեկատվության տարածումը։ Դե օրինակ ես այդպես եմ պատկերացնում, գյուղում բարձր լեռնային, ջմամ, Սյունիքի մի բարձր լեռնային գյուղ ասեք, հա, բարձրաբանում, որքան էլ ասենք լրաբերով կամ լուրերով 2 րոպե կամ 1 րոպե ինչ-որ տեղեկատվություն տարածվի կամ մի հատ հաղորդման շրջաններում, որքան մարդ կհասկանա այդ ծրագրի բունեությունը։ Բնականաբար ոչ բոլորը կարող են հասկանալ, ստեղ արդեն լուրջ աշխատանք է պետք, պետք է մեկնեն գյուղեր, հանդիպեն, ասենք ոչ գյուղատնտեսական սեզոնին, այնել ոչ գյուղատնտեսական սեզոնին, երբ մարդիկ խոթունձի չեն, սարյում չեն, եւ նրանց հետ լուրջ մանրամասը ներկայացնել։ Նախ մի քիչ առաջ նշեցինք, որ իրոք պետական մարմիններում նույնիսկ կարծրատիպ, պետական հիմնարկներում կա այն կարծրատիպը, որ պետությունը ինչ շահ ունի դրանից, որ անում, այո, պետությունը շահ ունի, պետության շահը իր քաղաքացիներին զբաղվածության ապահովելն է, իր քաղաքացիներին աշխատաշուկայում ավելի մրցունակ դարձնելն է, իր գյուղացիների համար ստեղծել թեկուզեն պայմանները, չնչին պայմանները, ինչով ինքը կարող է կապվել հողին, որը փորձում ենք անել։ Այո, մեր պետությունը բնականաբար շահախնդիր է եւ ինքը ունի մեծ շահ բոլոր իր քաղաքացիներին կայուն զբաղված դարձնելու։ Այնպես որ նաեւ օգտվելով արդյոք ոչ մանուն ոչ միայն փոքր եւ միջին ոլորտի ձեռնարկություններին, այլ նաեւ մեծ ձեռնարկություններին, օգտվել զբաղվածության պետական զբաղվածության կարգավորման պետական ծրագրերից եւ կարծում եմ դա փոխադարձ օգտակար է։ Կան հարցեր, խնդրեմ։ Ես ուղղակի քանի բնականաբար քիչ առաջ ասացիք, որ մասնավոր սեկտին դուք չեք կարող ինչ-որ ձևով տարիքի առումով միջամտել, բայց կարծում եմ գոնե պետական կառույցները պիտի որ աշխատանքի հայտարարության ժամանակ այդ տողը անպայման 3 տարվա աշխատանքային ստաժը պարտադիր է այդ արտահայտությունը ընդհանրապես հանեն, որովհետև երիտասարդները որքան էլ փայլուն գնահատականներով ավարտում են բուհը, անպայման այդ խոչընդոտի առաջ կանգ են առում, այստեղ բանկի կառավարիչ էլ մասնակցում կհաստատի, որ անպայման նշում են, պետք է ունենայի առնվազն 3 տարվա աշխատանքային փորձ։ Լավ, որտեղ պիտի այդ փորձը ձեռք բերեն։ Մի քանի տարի առաջ ՄԱԿ-ի ծրագրով կարծեմ այդպիսի փոքրիկ ինչ-որ 6-ամսյա դասընթացներ էին անում, ու ես գիտեմ, որ մի քանի երիտասարդներ կոնկրետ Գորիսից աշխատանքի են տեղավորվել, իհարկե Երևանում։ Չէ, կարծում որ պիտի գոնե պետական կառույցներում աշխատանքի տեղավորման ժամանակ այդ պահանջը կամ մեղմացվի կամ հանվի, չգիտեմ։ Օրինակ պետական կառույցներում այդ պահանջը որպես այդպեսին գոյություն չունի։ Կա քաղաքացիական ծառայության համակարգ, որը ըստ դասային աստիճանների, ըստ պաշտոնների ունի որոշակի ստաժի սահմանափակում կամ ստաժի չափորոշիչներ, դա բնական է, այսինքն այն աշխատանքը, որը կարող է անել փորձառու մասնագետը, բնականաբար չի կարող անել սկսնակ մասնագետը, բնականաբար դա այդպես է, ամեն դեպքում որքան է լավ կրթություն ունենա, բայց նաև աշխատանքային փորձի անհրաժեշտություն կարծում եմ կա։ Դրա համար կա կրտսեր պաշտոններ, որոնցում մարդիկ գնում քաղաքացիական ծառայության խորհրդում տեստավորվում են, ստանում են սերտիֆիկատ եւ կարող են սկսել իրենց աշխատանքային փորձը կրտսեր պաշտոններից։ Փորձ ունեցողները արդեն ունեն ուրիշ, արդեն համապատասխան են ուրիշ դասային աշխատանքներ ու ուրիշ պաշտոններ։ Պետական ոլորտում դա կարգավորված, իսկ մասնավոր ոլորտին պատկերացրեք,
Եթե դուք գործատ ունեք, դուք ուզում եք, որ մի աշխատողի աշխատանքի ՕԳԳ-ն շատ ավելի բարձր լինի, դա բնականաբար ավելի լավ կիրականացնի այն մարդը, հիմնականում, չեմ ասում բոլոր դեպքերում, ով ունի այդ աշխատանքի համապատասխան փորձը, այլ ոչ նա, ով նոր դեռ պետք է սովորի։ Եվ որտեղ, ձեր հաջորդ հարցին, որտեղ ստանան այդ պրակտիկան, զբաղվածության պետական գործակալությունում։ Մենք ունենք պրակտիկայի ծրագիր, մասնագիտություն, հենց այդպես է կոչվում, մասնագիտություն ունեցող, աշխատանքային փորձ ունեցող երիտասարդների համար, ովքեր իրենց մասնագիտությամբ առաջի անգամ մուտք են գործում աշխատաշուկա և իրենց դիպլոմը ստանալու օրվանից դեռևս չի անցել 3 տարին, արդեն 3 տարին։ Եվ իրենց համար 3 ամսվա դասընթացներ է կազմակերպում գործատուի մոտ, որի համար իրենք ստանում են նվազագույն աշխատավարձի, չափով աշխատավարձ, իրենք գրանցված աշխատող, իրենց համար վճարում են սոցիալական արկեր, նաև սոցվճարներ, ինչպես նաև իրենց պրակտիկայի ղեկավարը ստանում է իր աշխատավարձի չափով 20% ավելավճար, բայց ոչ ավել, քան նվազագույն աշխատավարձը։ Ասեմ ձեզ, որ այդ ծրագիրը ինքնին բարձր արդյունավետությունն է, հիմնականում այդ մարդիկ, ովքեր պրակտիկայ են անցնում ցուցանիշներով, մեր մյուս ծրագրի ցուցանիշներով, իրենք այդ մարդկանց լավագույններին բնականաբար է իրենք պահում են իրենց մոտ աշխատանքի։ Եթե չներ պահում, արդեն այդ մարդը իր մասնագիտությամբ ունի գոնե 3 ամսվա աշխատանքային փորձ, որի համար նույնիսկ կատարված են սոցիալական վճարումներ եւ իր աշխատանքային գրքում դա նշված է։ Մեր 3 աշխատակ ապահովում է։ Դա, հա։ Մեր 3 աշխատակիցները հենց նույն ճանապարհով ընտրված են, բայց դրանք կարող են բացառիկ դեպքեր լինել։ Մեր հենց զբաղվածության կենտրոնի հետ համագործակցելով պրակտիկայի եւ ուսուցման արդյունքում 3 աշխատակիցներ են ընտրել, արդեն 3-րդ տարին աշխատում են, բայց դրանք կարող են լինել բացառիկ դեպքեր։ Բացառիկ ասելով այնքանը, որքանով այս տարի ներողություն հալասնեմ, հաշվի առնելով ծրագրի արդյունավետությունը, այս տարի պետբյուջեով, այդ պետական բյուջեով դրա ֆինանսավորումը մոտ 50%-ով ավելացվել է այդ ծրագրի, այսինքն մոտ 50%-ով ավել շահառուն էր այս տարի, արդեն այս տարվանից արդեն կարող են ընդգրկվել այդ ծրագրում։ Իսկ այդպիսի վիճակագրական տվյալներ կան, թե այդ ճանապարհով վերամասնագիտացված երիտասարդները քանիսն են աշխատանք գտել զբաղվածության կենտրոնների գործակալությունների շնորհիվ։ Այո, իհարկե կա, ոչ միայն կա այդպիսի վիճակագրություն, այլ կա հստակ պահանջ, ասենք վերամասնագիտացման, մասնագիտական ուսուցման դասընթացները ավարտածների առնվազն 50%-ը պետք է տեղավորվեն աշխատանքի եւ իրենք ունենան կարծես դա արդեն այդ խնդիրը դրված է, այդ պահանջը դրված է հենց ծրագրի հիմքում։ Ուսուցում կա մի տեղ ամրագրված 50%-ի։ Այո, այո, նախարարի հրամանով դա ամրագրված է։ Դա մեր ներքին աշխատանքային հրամանը, որը մենք նույն ձեր ներքին նորմատիվային ակտը, որը մենք պահպանում ենք։ Այսինքն դա պահանջ է, որը միայն թղթի վրա չէ, դա կյանքի է կոչվում։ Այսինքն մենք չենք անի այնպիսի բան, որը ոնց ասեմ, մեր աշխատանքի արդյունավետը։ Հիմա ցանկացած ծրագիր ինքը չափելի է, ինքը արդյունավետ է իր չափելիությամբ, այսինքն դրա չափելությունն էլ այդ մարդկանց աշխատանքի տեղավորումն է։ Հենց այնպես մենք չենք անում մարդկանց վերապատրաստում ու թողում բախտի քմաճյուկին։ Դրանք արդեն դրա 50%-ը պետք է տեղավորեն աշխատանքի, իսկ 50%-ը հուսով ենք դառնում են աշխատաշուկայում ավելի մրցունակ եւ իրենք կարող են հետագայում իրենց միջոցներով գտնել իրենց աշխատանքի տեղը կամ իրենց գործը սկսել։ Այդպես Այսինքն այդ առումով չկա համապատասխան ուսումնասիրություն, որ դուք աշխատանքը կատարել եք, հետո տեսնեք այդ աշխատանքի արդյունքը։ Բարբերաբար դրանք համադրվում են։ Այն մյուս 50%-ի համար, ովքեր չգիտեք թե ուր գնացին։ Դա էլ է լինում, որտեղ դա մեր բազաներից, եթե այդ մարդիկ արդեն դուրս են գալիս, նշանակում է նրանք արդեն տեղավորվել են աշխատանքի։ Այդպիսի մոտավոր վերլուծություն կա։ Իսկ դա, ասենք, հատի ճշտությամբ, մարդու ճշտությամբ հաշվարկելը շատ բարդ է ու ծախսատար։ Ավելին, այսօր ամենալուրջ խնդիրներից մեկը հետազոտությունն է, ամենաթանկ խնդիրներից մեկը հետազոտություն իրականացնելն է։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր հարցը։ Իմ հարցը անմիջապես կապված է երիտասարդների համարակաճակամարտական միջանցնելու այդ հնարավորությանը, նա ուզում ասել, որ լավ հնարավորություն է, առաջվել ենք վերջին մի քանի ամիսներին այդ ծրագրի հետ, բայց ուզում եմ խոսել ծրագրի սահմանափակումների մասին։ Նախ, ինչու ավարտելուց հետո 3 տարի, ինչը վերացած, և երկրորդը այս սահմանափակումը, որ գործատուն պարտավորվում է 50%-ից ավել աշխատանքի ունենալ, սա շատ մեծ դժվարություններ է առաջացնում։ Կոնկրետ Գորիսում կարող են 5 դեպք նշել, երբ արդեն պայմանավորվածություն ունեին, որ պետք է երիտասարդներ ունենան այդ պրակտիկաները, և վերջին բանին գործատուները պարզապես հրաժարվեցին այդ պայմանից ելնելով, որ մենք չենք կարող։
Ես պատասխանեմ հարցին, ինչու 3 տարի եւ ոչ ավելի, որովհետեւ 3 տարուց հետո ուսումնասիրությունների արդյունքում արդեն մասնագիտություն ստացած անձը, ով ստացել ամուսնական մասնագիտություն եւ չի օգտագործել իր մասնագիտությունը, արդեն ունենում է մասնագիտական հմտությունների կորուստ։ Այսինքն հնարավոր է այնտեղ վերամասնագիտացման խնդիր նույնիսկ առաջանա, այսինքն դրա համար ավելի համապատասխանում է կամ ուչի գտել իր աշխատանք կամ մասնագիտական ուսուցման խնդիր, կամ գոնը այդ ծրագրով այդպես է սահմանված, որ հաշվարկած է, որ 3 տարին է այն օպտիմալ ժամկետը, երբ մարդը չի աշխատում ու կարող է պահպանել իր մասնագիտական հմտությունները։ Ինչու 50% տեղավորում պարտադիր, այսի որ ցանկացած ծախսված գումար պետական բյուջեի, ցանկացած ծրագիր ինքը պետք է ունենա չափելի արդյունք։ Եթե հիմա տեսեք, մենք մարդկանց վերապատրաստենք ու թողենք բախտի կմաճեն, հակառակ արձագանք կլինի։ Դες դուք հետևում եք այդ մարդկանց, որ տեղավորվեն աշխատանքի։ Այսինքն կստացվեր մենք ուղղակի վերապատրաստումներ ենք անցնում ու թողում ենք շուկա։ Եվ երկրորդը, գործատուները կարող էին օգտվել այդ բացից, եւ ինչ չէ, իրենց համար ձրի 3 ամիս մարդկանց բերեն աշխատացնեն, ճամփեն, աշխատացնեն, ճամփեն։ Այդ խնդիրը նույնպես ինչ սահմանափակում գնալով լինում է, դրանք ուսումնասիրությունների արդյունքում են փոփոխվում։ Մեր համար բնականաբար ավելի հեշտ կլիներ իրականացնողների համար, եթե չլիներ այդ սահմանափակումը ժամկետային, եթե չլիներ տարիքային, իրականում ինքը շատ լավ ծրագիր է, բայց ամեն ծրագիր պետք է ունենա իր նաև տնտեսական արդյունավետությունը, նաև իր իսկականից օգտակարությունը ունենա։ Հենց ուղղակի 3 ամիս 50, օրինակ ասեմ ձեզ, մեր մոտ լինում են դեպքեր, երբ մարդիկ գալիս են վերամասնագիտացման ծրագրին մասնակցում են հետագայում պարզվում է 22500 դրամ կրթաթոշակի համար։ Այսինքն հետագայում իրենց ասում ես գործատուի պարտավ, ասում ես մարդուտ ինչ չես տեղավորում աշխատանքի, ասում ես մարդկանց դուք բերեք, ես տեղավորեմ, ես մարդկանց չեն ուզում աշխատեն, այդ խնդիրներ կա։ Դրա համար այդպիսի դեպքերից խուսափելու համար տարածքային կենտրոնների աշխատանքները բավականին դժվար է, նրանք պետք է ուսումնասիրեն այդ մարդու մոտիվացիան, ինքը իրոք ուզում է աշխատել, ուզում է վերամասնագիտանա, որ աշխատի, պետք է ուսումնասիրեն գործատուին, գործատուն պատրաստ է իրան նաև բանը պրակտիկան ավարտելուց հետո պահի աշխատանքի, ինքը ունի այդ տնտեսական հնարավորությունները, ինքը ունի այդ պոտենցիալը, որ աշխատելու է եւս 2-3 տարի, որ այդ մարդուն պահելու է իր մոտ։ Ասենք մեր կենտրոնների աշխատանքը դրանով մի քանի անգամ բարձրացել, ուղղակի դրանով ըստ մեզ ավելի արդյունավետությունն է բարձրացվել ծրագրերի, եւ ասեմ ձեզ, որ դա իր արդյունքը տալիս է սկզբում։ Հա, այո, օքեյ, կա ծրագրում պայմանագրով ամրագրումն արդյոք երաշխիքներ, ինչով է այսպես հավաստիացած, եթե գործատուն այլ նպատակներ ունի, չի կարող ընդունել, եւ ընդհանրապես ծրագրի ավարտից մեկ քանի ամիս հետո նորից ազատել աշխատանք։ Այո, դրված են հստակ ընդդեմ չափանիշներ աշխատանքի պահելու, եթե չէ, ապա նա հետ գանձում է արվում։ Այն գոլոր գումարները, որոնք ծախսվել են պայմանագրի շեղում, այդ գումարները հետ ենք վերցնում, պետությունը հետ է գանձում։ Դրանից լավ երաշխիք կարծում եմ չի լինի գործատուի համար, նաև արհեստական ծրագրում ընդգրկվել ցանկացողների համար։ Պետությունը ամեն դեպքում հսկայական ծախսեր է անում, դա տեսեք, մեկ այլ վայր ծրագիրը մոտ պետության վրա մոտ առաջ 1.5 միլիոններ նստում, հիմա 2 միլիոնից ավել է նստում։ Պատկերացեք, այդքան գումար ծախսես, այդ մարդը ծրագիրն ավարտի, թողնի գատուն ու չուզի աշխատի, այսինքն ստացվում է, որ անարդյունավետ գումարը ծախսվում։ Շնորհակալություն, դուք հարց ունեիք, հա, կարծես, հա, խնդրեմ։ Մենք եթե կարելի ներկայացնենք, որ իմանանք։ Արտուր Խոճապաղյան, ես Instigate ընկերության Գորիսի մասնաճյուղի տնօրենն եմ։ Փոքր ինչ մենք, մեր ընկերությունը նույնպես առնչվում է նշված խնդիրներին, որովհետև ընկերության հիմնարար սկզբունքներից մեկը նրանում է, որ ստեղծվի ընդհանրապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ամբողջ Հայաստանում զարգացում ապրի, եւ այդ նպատակի ցիրնելով նաեւ մենք ունենք մասնաճյուղեր, մասնավորապես Գորիսում, Ստեփանակերտում, Վանաձորում եւ Գյումրիում։ Ինչպեսի խնդիրների ենք մենք բախվել, ասենք մեր փորձի ընթացքում, հիմնականում եկել ենք այն եզրակացության, որ օրինակ գոնե մեր ոլորտում որպեսի մարդ, որպես ինժեներ աշխատի, իրան բարձրագույն կրթություն պետք չէ, եւ բայց մեր մոտ փաստորեն ինչ է ստացվում, որ բոլորը մտածում են, որ պետք է նախ ունենան բարձրագույն կրթություն եւ հետո նոր փորձեն ինչ որտեղ աշխատել։ Ես վստահ եմ, որ շատ քիչ կան, ավելի հակառակ ասեմ, կան բազմաթիվ բնագավառներ, որտեղ աշխատելու համար
մարդուն ինչ-որ ավարտել մագիստրատուրա, պետք չէ։ Գոնե մեր ոլորտում այդպես է։ Ու դա նաև գալիս է, ասենք, մեր ընտրված համակարգից, կրթական համակարգից, երբ որ մենք ունենք ավագ դպրոց, եւ ունենք ավագ դպրոցից հետո, ասենք, եթե ուսումնական կարիերա մարդ ուզում է շարունակի բակալավրի կրթություն, հետո մագիստրական, բայց ավագ դպրոցները պետք է լինեն այնպիսի, որ ավագ դպրոցում մարդը արդեն կարողանա մասնագիտություն ձեռնել, այո, մասնագիտական կողմնորոշման, ու ավագ դպրոցից ոչ միայն կողմնորոշվի, այլ ինքը ստանա այն բազային գիտելիքները, որ կարողանա աշխատել, ու այդ ժամանակ ինքը կարա մտնի այդ բնակավարում որևէ տեղ աշխատել, դա կարա լինի ինչ որ արհեստ, դա կարա լինի ինժեներություն, կարա լինի այլ բնագավար, որը ցավոք մեր մոտ այդպես չէ։ Հիմա երբ որ մենք անցանք այս նոր համակարգին, մի տեսակ ավագ դպրոցը սկսել է ծառայել, ոնց որ համասարանների կադրեր պատրաստելու համար, ու այդ ավատը շատ, որ 10-ից 12-րդ դասան մարդիկ մտածում են որտեղ պարապեն, որպեսզի հետագայում կարողանան համասարան ընդունվել, կորցնում են այդ 3 տարին, հետո ընդունում են ինչ-որ մի հատ մասնագիտություն, ավելի շատ նրա համար, որ իրենց դիպլոմա պետք, հաճախ իրենք չեն ընդունում մասնագիտությունը, այդ 3 տարի չաչարվելուց հետո դպրոցում մի քիչ հանգստանում են համասարանում, նորմալ չեն սովորում, մի հատ լավ համեմատություն կա, որ շատ մեծ չի տարբերությունը, օրինակ Երևանի պետական համասարանի եւ Օքսֆորդի համասարանի, եթե դասախոսական կազմը վերցնենք, տարբերությունն էնա, որ այնտեղ գիտեմ, որ եթե դու սովորում ես, օրեկան 8 ժամ պետք է սովորես, իսկ մեր մոտ, եթե դու սովորում ես, ընդամենը ասենք քննությունից առաջ մի 4-5 օր պետք է պարապես, որ հանձնես, դրա համար ասենք պատրաստած կադրերի հսկայական տարբերություն կա։ Հիմա ինչ է ստացվում, կորցնում են նաև այդ 4 տարին, որպես այդպեսին կիսատ սովորելով իրանց մասնագիտությունը, հետո կամ մասնագիտությունն են թերի ընտրած, ոչ պահանջարկ ունեցող մասնագիտություն ընտրած լինում, կամ լավ չեն սովորած լինում, ու սկսում են բողոքել նրանից, որ իրանք աշխատանք չունեն, պաստորեն, էլի։ Սա ինձ թվում է կոնկրետ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք փորձում ենք լուծել այդ խնդիրը, այսինքն ուզում ենք օգնել կրթական համակարգում, գոնե դպրոցներում տեղադրել, գոնե դպրոցներ ընձեռնել հնարավորություն, որ այնտեղի աշակերտը կարողանա ձեռք բերել մասնագիտություն, և մենք մեր օրինակով պատրաստենք վերցնել նման աշակերտի, եթե դպրոցավարտի աշխատանքի։ Ինչ է ստացվում, 4 տարի աշխատելուց հետո որևէ հիմնարկում, այդ աշակերտը արդեն ավագ մասնագետ կդառնա, արդեն կարա ղեկավարի թիմ, բայց 4 տարի սովորելուց հետո ինքը հլը պիտի մտածի, բա որտեղ աշխատենք, ասենք տարբերությունը։ Ես վստահ եմ, որ նմանատիպ մոտեցումը կարելի է կիրառել բոլոր, ասենք, ոլորտներում համապատասխան լուծումներ գտնել, էլի։ Այսինքն կարող ենք ասել, որ սա առաջարկ է, որ մոտեցում ինտեգրելու համար։ Հա, առաջարկ, որովհետև այն խնդիրը, ինչ վերաբերվում, ասենք, զբաղվածության, ինչպես ես նկատեցի ձեր խոսքերի մեջ, էլ ինքը շատ փոխկապացված է բազմաթիվ տարբեր խնդիրների հետ, որտեղ մենք գործ ունենք արդյունաբերության հետ, մենք գործ ունենք կրթության հետ, մենք գործ ունենք պահանջարկի հետ, մենք գործ ունենք պահանջարկի առաջացման խնդիրների հետ եւ այլն, ու ոնց որ ես ներկայացնում արդյունաբերական բնագավառը, ճյուղը, ու արդյունաբերական բնագավառից մենք ետ ենք դառել կրթությանը, որպեսզի կրթության մեջ ներդրում կատարենք, որ մեր խնդիրները լուծենք։ Եվրոպական մոդելի եք գնում արդեն։ Հա, հիմա շատերը շփոթում են նմանատիպ գործունեությունը բարեգործության հետ, որ ինչու ինչ-որ ընկերություն, ասենք ներկայ ընկերություններ ներդրում են կատարում կրթական ոլորտում, բայց սա բարեգործություն չէ, ասենք հեռակա տարիների ընթացքում բավականին շահում ենք, որովհետև երբ որ կիսատ պրատ մասնագետա գալիս ընդունվում որևէ ընկերություն աշխատելու համար, այդ ընկերությունը առելի ծախս է կատարում, որպես այդ մասնագետին մասնագետ դարձնի, մարդուն դարձնի նորմալ մասնագետ, որ միջազգային շուկայում, ասենք, պահանջարկով մասնագետա։ Եթե մենք կարողանանք այնպես անել, որ այդ կրթական համակարգը ներդրում կատարելով կրթական համակարգում այնպես անել, որ ստանանք մեզ համար համապատասխան մասնագետներ, բնականաբար ավելի կշահենք, էլի, երկար տարիների բանով։ Այս ակնարկի հետ կապված կուզենայի մնալ ձեր մոտեցումները։ Խնդրեմ, պարոն Մասերյան։ Ես ասեմ, որ ծուսման ասելու զբաղվածության այսօր
գործազրկության հիմնական խնդիրներից մեկը կառուցվածքային գործազրկության, դա էլի սխալ մասնագիտական կողմնորոշման արդյունքն է։ Այսինքն հենց մասնագիտություն ընտրելուց մասնագիտության ընտրողները շատ հաճախ օգտվում են սուբյեկտիվ պատճառներ, դա ծնողների հորդորանքն է, ընկերների հորդորանք, այսինքն ընկերներս ընդունում են, ու ես չեմ, մի քիչ տեղեկատվության պակասն է, որը էլի շատ կարևոր խնդիրն է, ասեմ, որ արդեն ներդրվել մասնագիտական կողմնորոշման համակարգ Հանրապետությունում, մեր նախարարության կազմում էլ գործում է մասնագիտական կողմնորոշման հանրապետական մեթոդական կենտրոնը, որը մեթոդական ձեռնարկներ, մեթոդական ուղղություններ է մշակում այդ ոլորտի համար։ Այո, ես համաձայն եմ ձեր հետ, որ այսօր իսկապես այսօր ամենաքիչը մեր աշխատաշուկային պետք է բարձրագույն կրթություն, խնդրում եմ ճիշտ հասկանաք, բարձրագույն կրթությամբ աշխատուժի պահանջարկ ունենք։ Այսօր մենք ավելի շատ երակի անգամ, կոնկրետ թվեր հիմա դժվարանում եմ ասել, մոտավորապես եմ հիշում, դա հիշում եմ, որ 49% այսօր աշխատաշուկայում մենք պահանջարկ ունենք միջին մասնագիտական և արհեստագործական ոլորտների աշխատողների, իսկ այսօր մեր կարծեմ 17%-ն է ընդամենը դիմում այդ ճյուղեր սովորելու։ Ուզում եմ դուք տարբերությունը պատկերացնեք, ինչքան շատ է դա։ Հիմնական այսօր մենք ինչի կարիք ունենք, ունենք միջին մասնագիտական արհեստավորների, ոնց ասեմ, սկսած դիզայներների, ես համաձայն եմ ձեզ հետ, որ մարդու մոտիվացիան ավելի կարևոր է, աշխատանքի մոտիվացիան կամ ստանալ ինչ-որ ինժեներական կրթություն, որը այո, սանդի օբյեկտների, նրան ինժեներական կրթություն, որը ասենք թեկուզ ուսուցման տարիներին ինքը գիտի, որ այտենց գոնե ձեռնարկություն չկա, որոնտեղ ինքը կարող է աշխատել, գոնե։ Փոքր դարքում կոնկրետ մեր մասնագիտության մեջ այնպես չի, որ բարձրագույն կրթության մասնագետ, բայց պետք է, ասենք, եթե ունենք 100% այդ 100% 10-ն է, որ մաթեմատիկական ուշխանություն։ Միացրեք խոսափողը, հա, ձեր ձայնը չի։ Մշակումներ իրականացնում եւ այլն։ Այսինքն շատերը շփոթում են, երբ որ մենք ասում ենք ոնց այս մասնագետ պետքի, պետքա ուղղակի դրա պահանջարկը շատ քիչ է, ու այնպես չի, որ մյուս մոտեցումը բանա, դրա համար մենք նաև առաջարկ ունենք այդ դիպլոմի խնդրի հետ կապված, որ դուք կարող եք, ասենք, առաջարկում ենք աշակերտին, որ դու կարող ես աշխատել և աշխատելուն զուգահեռ ստանալ կրթություն հեռավար կամ հեռակա ուսուցման համակարգով, և փորձում ենք հիմա աշխատենք համպետական համալսարանների հետ, որպեսզի իրանք զարկ տան, ասենք, նման ուսուցում տալու, ասենք, բանին առաջարկին, որ բոլորը նաև իմանան, որ կարան և աշխատեն և զուգահեռ ստանան ուսում, որը, եթե չեմ սխալում, նման պրակտիկա եղել է սովետական միության ժամանակ, երբ որ մարդիկ իրենց աշխատելու ընթացքում հեռավար ձևով, ասենք, կարողացել են ստանալ համապատասխան ուսուցում։ Եթե չեմ սխալվում, հիմա էլ ունենք այդ հեռավար, բայց քիչ է, օրինակ սոցիալական աշխատող է, ինչքան ժամանակ անմատում է։ Գալի, այսինքն ես իմ աշխատանքի մեջ անհրաժեշտություն առաջացավ, մենք World Vision Հայաստանի հետ մի նախաձեռնություն էինք անում և մեծ պահանջարկ կար Հայաստանի ողջ տարածքով սոցիալական աշխատողների, որովհետև այս ինստիտուտը դեռ նոր էր Հայաստանում և շատ քիչ թվով ունեինք այն մասն, ովքեր անմիջապես այդ բաժինն են ավարտել, և այս համագործակցության շրջանակներում կոնկրետ World Vision-ը պայմանավորվածություն ձեռք բերեց պետական համալսարանի հետ, և մեծ թվով աշխատակիցներ, այդ թվում նաև ես, իմ երկրորդ մասնագիտությունը ձեռք բերեցի պետական համալսարանում 1 տարի հեռահուսուցում անցնելով։ Մասնավոր դեպքերին, բայց ոչ բոլոր գողերն ունեն այդ հեռահուսուցման փոքրիկ լրացում, ու մի հատ հարց էլ այս առաջի խոսակցության բանով, ուղղակի եթե դուք ասացիք 49%-ային մոտավորապես միջին մասնագիտական կրթության, իրականում այսպես է ստացվում, երբ որ մեր մոտ բոլորը ուզում են բուհ ընդունվեն, ասենք 3 տարի գումարած 4 տարի ընդհանրեն բակալավրի կրթություն, 7 տարի մոտավորապես մի 40-50 հազար երիտասարդ պարապ ժամանակով կորցնում, այնինչ այդ կապիտալը, այսինքն աշխատող ինքը որպես կապիտալ
աշխատող մարդը, այդ աշխատուժը կարա այդ կապիտալը ներդրել երկրի տնտեսության մեջ ու դա ահառելի կորուստ է տնտեսության մեջ։ Ընդհանուր առմամբ դες գլոբալ չենք դիտարկում, որ դրա կորցրած ժամանակ է ընդհանուր առմամբ։ Ուղղակի կա որոշակի մաս, որ հիմա հարցից մյուս կողմը, ասես մի հատ լավ։ Դե կարելի է մի քիչ ապրոպ շարադրեք ձեր հարցը։ Հա, կարճ, կարճ, հա։ Մի հատ մտքով սկսեմ, ասում եմ ձուկ տալով որևէ մեկին դուք ձուկ կերակրեք, այսօրվա եթե սովորեցնեք ձուկ որսալ կերակրեք ամբողջ կյանքում։ Ես կարծում եմ, որ մեր մոտ այնքան խնդիրը չի աշխատատեղի, որքան կադրերի, այսինքն եթե մենք հիմա ունենանք 20 կոշկակար, կարանք կոշիկի արտադրամասին, բայց եթե այդ 20 կոշկակարը չունենք, մենք կոշիկի արտադրամաս չենք էլ կարող ստեղծել, այսինքն խնդիրը կադրերի մեջ է։ Բայց ես գիտեմ, որ նաև Հայաստանում գործում են ընկերություններ, որոնք այսպես ասած ստարտափ, այսինքն ընկերություններ են, որոնք որ ինչ-որ նախագիծ են մտածում ու այդ նախագծի հիման վրա նոր ինչ-որ ընկերություն են հիմնում, այդ նոր ընկերության օգնում կայանա ու ինքը արդեն մտնի շուկա։ Դուք ունեք նման ստարտափ նախագծեր, այո կամ ոչ, ու արդյոք համագործակցում եք նման ընկերությունների հետ, որոնք որ զբաղված են։ Մենք համանապակում չունենք, ինչպիսի ընկերություն է, ինքը ստարտափ է, թե արդեն ինքը գործող ընկերություն է։ Եթե այդ ընկերության մեջ պոտենցիալը տեսնում կոնկրետ տարածքային կենտրոն, տեսնում է, որ ինքը կարող է ծրագիրը միջևերջ իրականացնել, բացարձակապես մենք այդպես համանապակում չունենք։ Իսկ ինչ վերաբերում է ստարտափին, այո, ես ասացի, որ մենք ձեռնարկատիրական գործունեության աջակցման ծրագիր ունենք, որի շրջանակներում նաև 1 միլիոն դրամի չափով գրանտ ենք տալի անվերադարձ։ Հա։ Կարծում եմ դրանից լավ նախաձեռնություն տարի ես տարի 75 միլիոն դրա համար նախատեսված է, այսինքն դա առաջին տարին է այս տարի, որ այդ ծրագիրը ներդրվում, ու ավելացնեմ նաև, որ ասցի երևի մյուս տարվանից արդեն նաև համաշխարհային բանկով հենց հիմա այդ ծրագիրը քննարկման փուլում է, մյուս տարի նաև ելի ավելի մեծ ծավալով, ելի բարձրլեռնային սահմանամերժ շրջանների երիտասարդների համար ելի այդ նմանատիպ ծրագիր կներդրվի։ Ուղղակի ուզում եմ իմանալ, Հայաստանում կան նաև ընկերություններ, որոնք որ իրենք են միջոցները հայթայթում, ինչ որ ձևերով հիմնելու ստարտափ ընկերություն, օրինակ մեր ընկերությունը նման գործունեություն ունի։ Այո, բազմաթիվ ընկերություններ գալիս են մեզ մոտ, այո, նախնական ստարտափ ստեղծող ընկերություն, ասենք, որ ինքը օգնում է, որ փողոսը կայանա։ Շատ լուրջ գաղափարներով, շատ լուրջ մտքերով, շատ լուրջ երիտասարդներ գալիս են, համագործակցում ենք իրենց հետ ու մեկ-մեկ այնպիսի նախաձեռնություններ կան, որ իսկապես զարմանում ես, որ ինչ լավ բաներ են մտածում, իսկապես շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում ես մի քիչ ցույց չասեմ երիտասարդության մոտ, ես ինքս եմ ինձ երիտասարդ եմ համարում, բայց իրական երիտասարդության մոտ շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում հիմա նորարարությունների առումով, նաև կազմակերպվածության առումով շատ։ Շնորհակալություն, պարոն Մանգասարյան, այս հարցից էլ ենթադրում եմ, որ իսկապես տեղեկացվածության պակաս կա, քանի որ երիտասարդը զբաղվում է մի գործով ու տեղյակ չէ, որ դուք իրազեկված եք եւ այդ առաջարկ էր անում, բայց իրազեկված չէր, որ այդ հարցով զբաղվածային կենտրոններ զբաղվում են։ Դուք դրացնելու հարցը։ Ես առաջարկ ունեմ, մի օր եթե դժվար չլինի, հրավիրեք, Մանգասարյան ինքը կներկայացնի մեր բոլոր նոր ծրագրերը, ինչքան հնարավորություն կունենաք դուք եւս, եթե հնարավորություն ունեք տարածելու։ Ես պարզապես ուզում եմ ավելացնել, որ գյուղական համայնքներում, կոնկրետ Շինուհայր համայնքում արդեն երեկվանից փորձարկել են բրդի արտադրամասը, լվացման արտադրամասը եւ օրերս կշահագործվի ամբողջությամբ, եւ տարածքը շատ այնպիսի տեղ է գտնվում, որ շատ հարմար է զբոսաշրջության համար, ինքը ընդհանուր մակերեսն ու տարածքը կարող եմ ասել շատ մեծ ու հարմարավետ է լվացման արտադրամասի համար, եւ պոտենցիալը շատ մեծ է, որ այնտեղ կներգրավեն 40 եւ ավելի կանայք։ Տեսնում եք։ Եվ զբաղվածության կենտրոնի հետ համագործակցելով մենք կունենանք դասընթացներ աշխատուժի վերապատրաստման համար, որպեսզի նենք մասնագիտանան եւ կարողանան եւ կարպետ եւ թել այդ ամբողջ գործընթացը։ Ոչ մի մասով նաեւ անմարդունակների եթե աշխատանքի փոխհատուցում ընդհանուր շնորհակալություն, ընդերևս ամփոփենք մեր այսօրվա հանդիպումը, արդյունավետությունը հանդիպման երևի հետագայում ավելի հստակ երևա։ Հիշեցնեմ, որ այսօր Բեդիա կենտրոնը Գորիսի մամուլի ակումբի հետ համատեղ նախաձեռնել էր քննարկում Սյունիքի մարզում զբաղվածության եւ գործազրկության խնդիրների վերաբերյալ։ Քննարկմանը մասնակցում էին Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության
գործակալության պետ Արտակ Մանգասարյանը, Կորիսի երկու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ Արամ Մուսախանյանը, գործընկերություն և համագործակցություն, Նունե Աղաթելյանը, կանանց զարգացման ռեսուրս կենտրոն, շնորհակալություն Կորիսի մամուլի ակումբին մեզ հյուրընկալելու համար, հաջողություն։